Մարտի 19-ին կմեկնարկի կենգուրու 2009-ը միջազգային մաթեմատիկական մրցույթը։ Աշխարհում այն իրականացվում է 1994 թվականից։ Միայն անցյալ տարի ԱԻՊ կրթական հիմնադրամը մեր երկրում իրականացրեց փորձնական մրցույթ, որին արձագանքեց 639 աշակերտ։ Այս տարվա ցուցանիշը աննախադեպ է 30,000 մասնակից։ Մրցույթին, որին արձագանքել են մինչև անգամ Հայաստանի ամենահեռավոր գյուղերի աշակերտները, կմասնակցեն 3-ից 11-րդ դասարանցիները։ Կենգուրու մրցույթը, որի մասին ազդարարում է ահա այս ցուցանակը, անցկացվում է նույն օրը աշխարհի 50 երկրներում մասնակցության հայտ է ներկայացնում 5 միլիոն երեխա։ Ընդհանուր վիճակագրության մեջ Հայաստանի դրսևորած ակտիվությունը զարմանալի է։ Առաջին տարվա կտրվածքով միայն Սլովենիային է մեր երկիրը զիջում մասնակիցների թվով։ Աննախադեպ է, երբ որ մենք նայում ենք անցած տարվա 2008 թվականի կենգուրու 2008-ի եւ կենգուրու 2009-ի համեմատական թվերը մասնակցության առումով մեր աշակերտները հանրակրթական հաստատությունների ուղղակի մոտ 700-ի անցած տարվա մասնակիցների դիմաց մենք ունենք եթե 30,000 մասնակիցներ։ Տեսակետին, թե նոր սերուն նավերի տարված է սերիալներով ու կրթությունը աստիճանաբար հետին պլան է մղվում, ԱԻՊ-ի հոգաբարձությունների խորհրդի նախագահը հակադարձում է. Մենք բարձ տեսնում ենք, որ ունենք շատ լավ եւ խոստումնալից սերունդ եւ ուղղակի աշխատանքից է կախված, կազմակերպչական աշխատանքից, կրթական աշխատանքից է կախված այդ սերունդին որոշակի ձև տալու, որոշակի բովանդակություն մտցնելու նրանց իղձերի եւ փապակների մեջ։ Շնորհիվ կենգուրուի, որն աշխարհում ամենամասսայական մրցույթներից է, մաթեմատիկան դաթարում է 4 ցամաք առարկա դիտվելուց։ Այստեղ անգիրանելուն ու դասը լավ սերտելուն չեն հետևում։ Մրցույթի հայտերը կազմված են տրամաբանական ու հետաքրքրաշարժ խնդիրներից։ Այս մրցույթին կարող է մասնակցել ամեն ոք անկախ իր գիտելիքներից, բոլոր նրանք, ովքեր սիրում են մտածել եւ փորձում են մտածելով հաղթահարել որոշակի բարձունքներ։ Երեխաները իրենց վճարումներով, իրենց մասնակցությամբ, ֆինանսական նաեւ մասնակցությամբ այդ 970 դրամերը վճարելով յուրաքանչյուր երեխան իրականություն դարձրեցին այս մրցույթի անցկացումը։ Մրցույթի հաղթողները փոքրիկ Էյնշտայնները կմասնակցեն եվրոպական երկրներից մեկում անցկացվելիք միջազգային ամառային ճամբարին։ Քրիստինե Սուքիասյան, Ալեքսանդր Աբրահամյան, Էպիկենտրոն։